Խոսելով մարդկանց արտաքին տեսքից, մենք չենք կարող շրջանցել խնամքը։ Դուքնդվեսն այսօր գտնվում է Art Cosmet Aesthetic բժշկության կենտրոնում, որտեղ կան նորագույն բոլոր սարքավորումները ապահովելու գեղեցիկ եւ խնամված տեսք։ Այս սարքավորումն իր մեջ ունի 55 ֆունկցիա, որոնք մեզ կներկայացնի բժշկուհի Մելանիա Բարսեղյանը։ Ապարատը կոչվում է Photonadynamis Pro։ Ներառում է երկու տարբեր լազերային տեխնոլոգիաներ՝ նեոդիմային լազեր եւ երբիմային լազեր։ Ապարատը դառնում է մի ամբողջ լազերային կլինիկա։ Ուզում եմ հատուկ ուշադրության արժանացնել 4D պրոցեդուրան։ Մենք ապահովում ենք պացիենտին երիտասարդացնող էֆեկտ մաշկի բոլոր շերտերը նկատի ունենալով։ Կատարում ենք մաշկի բոլոր շերտերի մշակում, սկսում ենք բերանի խորոչից լորձաթաղանթի կողմից, որպեսզի կարողանանք ազդել ամենախորը շերտերի վրա։ Դրանից հետո մշակում ենք նեոդիմային ճարագայթների միջոցով մաշկի ավելի խորը շերտերը, բայց արդեն մակերեսի կողմից։ Երրորդ պրոցեդուրան նեոդիմային ազդեցությունն է, բայց համեմատաբար ավելի մակերեսային շերտերի համար, եւ չորրորդ պրոցեդուրան դա երբիմային ազդեցությունն է ամենամակերեսային շերտերի համար, որի շնորհիվ մենք ստանում ենք մաշկի ռելիեֆի հարթեցում, պիգմենտային բծերի վերացում, գույնի ավելի հարթեցում, մինչև կնճիրների առաջացումը։ Հյուսվածքների իջեցում է տեղի ունենում գravitացիայի օրենքներին համապատասխան։ Մեթոդի էությունը հենց կայանում է նրանում, որ բոլոր շերտերի վրա ազդեցություն ունենալով մենք ոչ միայն մակերեսի կնճիրների վրա ենք ազդում, այլ ավելի խորը գտնվող հյուսվածքների ծերացման process-ների վրա։ Երբ որ մենք կանխում ենք մաշկից ավելի խորը դասավորություն ունեցող հյուսվածքների ծերացման process-ները, հերթը չի հասնում մաշկի կնճիրների ձևավորմանը։ Երբ մենք ասում ենք լազեր, ինչ որ առումով վախ է ձևավորվում մարդկանց մոտ, արդյոք սա ունի որոշակի վնասակարություն նաև թե ոչ։ Էսթետիկ բժշկության մեջ կիրառվող ընդհանրապես ոչ մի լազերային սարքավորում, ոչ մի լազերային տեխնոլոգիա առողջությանը վնաս պատճառել չի կարող, որովհետև բոլոր սարքավորումներն անցնում են կլինիկական փորձարկումներ եւ թույլատրվում են բժշկական ծառայության ժամանակ օգտագործելու։ Կողմնակի էֆեկտներ որոշակի առաջանում են սարքի օգտագործման ժամանակ, բայց եթե օգտագործվում է մեթոդը ցուցումներին համապատասխան եւ ճիշտ ուղեցույցներով, վնասակարությունը մինիմալ է հասցվում։ Եվ որպես կոսմետոլոգ խնդրում եմ մեզ տակ առօրյա պարզ խորհուրդներ, որոնք ես եւ իմ հետևորդները կկարողանան կիրառել եւ ավելի երիտասարդ մաշկ ունենալ առօրյա եւ շատ պարզ միջոցներով։ Որպես բժիշկ եմ ուզում պատասխանել ձեր հարցին, քանի որ մաշկը հանդիսանում է մեր ամբողջ ներքին միջավայրի, մեր օրգանիզմի հայելին, մաշկի վրա արտահայտվում են մեր օրգանիզմի բոլոր խնդիրները։ Հետևեք առողջ ապրելակերպի օրենքներին, իսկ մաշկի համար ուղղակի անհրաժեշտ է մաքրություն, այսինքն ամենօրյա հիգիենիկ խնամք, խոնավացում եւ արևից միգուցե պաշտպանություն։ Սրանք այն մեթոդներն են, որոնք մինիմալ միջամտությամբ հնարավորություն են տալիս մաշկը առողջ պահելու, իսկ ամենագեղեցիկ մաշկը դա առողջ մաշկն է։